Հծաառևտրում հնարավոր է նկարագրել զեղչ, որը կգործի միայն ապրանքների սեգմենտի համար, օրինակ՝ Սև ուրբաթ 2025։ Զեղչը նկարագրելուց առաջ անհրաժեշտ է ստեղծել ապրանքների սեգմենտ։ Վաճառքների ենթահամակարգից բացենք ապրանքների սեգմենտներ տեղեկատուն։ Ավելացնենք սեգմենտը։ Անցնենք ապրանքներ և ծառայություններ։ Նշենք ապրանքները և աջ քլիքի տակից ավելացնել սեգմենտին հրամանով ընտրենք այն։ Բացենք զեղչեր տեղեկատուն։ Լրացնենք անվանումը, նշենք ժամկետը, եղանակը ընտրենք 5, տոկոսի կիրառում։ Նշենք զեղչի տոկոսը՝ 30։ Ընտրենք սեգմենտը, որի համար կկիրառվի զեղչը։ Պայմաններ բաժնում նշենք տեսակը, միանվագ վաճառքի գումար և որ արժեքը գերազանցի 15 000 դրամը։ F12-ով բացենք վաճառք կտրոն։ Ավելացնենք ապրանքները։ Նկատենք, որ զեղչվեցին միայն այն ապրանքները, որոնք ներառված են սեգմենտում։